Ուրեմն, Նարեկը բերում է, որ ես քշեմ Infiniti, նոր եմ սովորել մեքենա վարել, ինչ էի քշում, մի հատ Honda Fit։ սպիտակ Honda Fit-ի Honda Fit-ի վրա է սովորել, սովորել, սենց որ գազը մինչև վերջ սեղմում է, սենց հազիվ գնում է։ Ու ես նստել եմ, հա, ու ես նստել եմ արդեն այդ Infiniti ղեկին, դա մոտավորապես չգիտեմ քանի տարի առաջ էր, ու ուզում եմ 500 քանի ձիауժ ավտո է այս։ Կներեք, ուզում եմ հայերեն չգիտեմ ռուչնոյը ոնց է, այդ քաշը։ Այն բանի է Honda, չգիտեմ այդ հայերեն ոնց է, եկեք չխորանանք։ Ուզում եմ այդ ռուչնոյը իջացնեմ, որ քշեմ։ Ես նայում եմ ռուչնոյ չկա, նայում եմ, նայում եմ, այ մարդ չկա այս։ Այն պուճուշ այդ Honda-ի մեջ մի այսքան ռուչնոյ է, Կամազին մոտ։ Բայց ես նայում եմ, այս Infiniti-ին չունի ռուչնոյ, այ մարդ։ Կողքս նստած է Նարեկ Հայկազյանը բնականաբար։ Ասում եմ, Նար, բա այս ավտոյի ռուչնոյն ո՞ւր է։ Ու ինքը ունի նման բնավորություն, որից ոնց Որը ասեմ, շատ ես սիրում դու։ Չեմ սիրում։ Ցաղկվում եմ։ Հա, ինչ բառ գիտեք, կարակ մտածեք այդ թեմայի շուրջ։ Ու ինձ նայում է այսենց հայացքով, ասում է, Չէ, ասում եմ ոտի տակ է։ Ասում է ոտից տակ է։ Ինձ համ ուր է։ Մի րոպե, ասում եմ, ասում է ոտքի տակ է։ Ես նայում եմ, չկա այդ ռուչնոյը, հեռախոսից լույսն եմ Պատկերացնում, ոտի միացնում, տակ իջել եմ, մի րոպե, իջել եմ, Դե բայց որովհետև ռուչնո։ Իջել եմ ներքև, իջել եմ ներքև ծնկաչոք։ Որովհետև ինքը կոչում է արգելակման Ծնկաչոք համակարգ։ իջել եմ այդ սիդելիկի դեմը, փնտրում եմ ռուչնոյը մանե, չկա այդ Ատոր ռուչնոյը, հետ եմ տանում, չկա։ առաջ եմ տանում։ Ամեն ինչ արեցի, չկա, ջղայնացած ասեցի, ուր է այդ ռուչնոյը, ուր է այս ավտոյի ռուչնոյը։ Ինչ ասի ինքը։ Զգա։ Ես փորձեցի զգալով մի կերպ, այ մա դե այսքան ռուչնոյ ես, այդ ոտով պիտի Զգալ է, Հա, զգացի։ Մի կերպ տեղից պոկեցի մեքենան շատ վատ ձևով, շատ վատ։ Տեղից պոկեցի, շարունակեմ, վերջում դու շարունակի։ Լավ։ Տեղից չպոկեց։ Հիմա նայեք, հիշում եք, որ Honda Fit-ի վրա էր սովորել։ Այդ Honda Fit-ը որ մինչև վերջ գազ ես տալի, հանգիստ գնում է։ Ուրեմն այս Infiniti-ին 4.4 մոտոր, 500 քանի ձիауժ մեքենա է։ Սենց նստեց, այդ ռուչնոյը արդեն, թողեց, Զգաց։ ռուլը բռնեց, ես կողքը նստած եմ։ Ու մինչև վերջ գազը, նե տակի կնոպկեն սեղմա, այս մեքենան գիտես, այն որ բանը անում է վերև, էլի Ձիու կա։ նման վեր է։ Հա, ու մի սենց մի 4-5 վայրկյանում 100, 120, ես էլ սենց կպել եմ, ես ասում եմ, տորմոզ տուր, այսեն։ Ու ինչ անում լավ։ Մի անգամից տորմոզ ա տալիս։ Այս Ես կպել եմ այս Պաբրիսին։ Ավտոն թողեց Ու փախավ։ մոտոր էր մի հատ։ Կանգնեց ու սենց նայեց ինձ, մանե։ Ու բացեց դուռը փախավ։ Բացեցի փախա։ Դուրս եկա, դե կռվեցինք, ասեցի, սրանից հետո ինձ պետք չէ այս մեքենան, տար ինչ ուզում ես արա, ես բաժանվում եմ, ես չեմ ուզում քո հետ ընդհանրապես շփում ունենամ, չեմ ուզում քեզ ճանաչեմ։ Ինքը ասեց, դու ավտոքշող չես, դու սարի վсё, մոռացանք այս ինչ բաներ եւ այլն, ու շատ տխուր բարձրացանք տուն բնականաբար։ Շատ տխուր չեմ խոսում հետը ընդհանրապես, չեմ շփվում, էլի սենց, էլի, որ նոր նստած էինք, այդ այդ դիրքով տանն ենք նստած ուղղակի։ Շատ Շատ հեռու էին իրարից։ Ես իրան եմ սենց նայում, այդ տանը ինքը ինձ ա նայում։ Որ չենք կարում ոչ մի հաշտության եզր գտնել, որովհետև շատ ուժեղ ենք վիճել։ Մի գիշերը քնեցինք, դե առավոտը եկավ,